Շրջափակումը մարդկանց ճակատագրերի վրա ազդում է նաև տնտեսական պատճառներով, առանց այն էլ Արցախի թույլ տնտեսությունը լուրջ հարվածներ է ստանում։ Արցախի Հանրապետության պետական նախարարի խորհրդական Մեսրոպ Առաքելյանին երևի բաժին է հասնում ամենաբարդ դժվար հարցերից մեկը. Ինչ հետևանք է ունեցել շրջափակումը Արցախի տնտեսության և բնակչության վրա։ Շնորհակալություն։ 2020 թվականի պատերազմից հետո էապես փոխվել է Արցախի տնտեսության կառուցվածքը 2021-22 թվականին տնտեսության հատվածում բազմաթիվ խնդիրներ և նոր ծախսեր իրականացնելու պատճառով ունեցել էինք և բյուջետային և նաև տնտեսական բազմաթիվ խնդիրներ, և ահա 2022 թվականի դեկտեմբերի 12-ից ճանապարհի փակման արդյունքում 2022 թվականի պետական բյուջեի մասով թեև աշխատավարձերի և կենսաթոշակների վճարումը դեկտեմբեր ամսվա ամբողջությամբ կատարվել էր, սակայն ծախսերի մի մասը, պարտավորությունների մի մասը պետական բյուջեի դեկտեմբեր ամսին ամրագրվեց լրացուցիչ դեֆիցիտի տեսքով, և այդ պարտավորությունները ստիպված կատարվելու են այս տարվա ընթացքում։ 2023 թվականի պետական բյուջեն, որը մինչ շրջափակումն էր հաստատված, նախանշում էր նաև մոտավորապես 50 միլիարդ դրամի Արցախի սեփական եկամուտների չափ, որը սակայն շրջափակման առաջին օրվանից ակնհայտ է, որ հնարավոր չէ ունենալ եկամուտների նման մակարդակ, և արդեն այս մեկ ամսվա ընթացքում բազմաթիվ ընկերություններ, բազմաթիվ ոլորտներ հնարավորություն չունեն աշխատելու, որը ոչ միայն հարկային եկամուտների էական նվազեցում է առաջացնում, այլ նաև աշխատատեղերի։ Այս պահին ցավով պետք է արձանագրենք, որ արդեն 1000-ից ավել աշխատատեղերի կրճատում բիզնեսների ժամանակավոր փակման գործընթաց է տեղի ունենում, և 2023 թվականի պետական բյուջեն էականորեն փոխելու է իր կառուցվածքը, սակայն պետք է արձանագրենք, որ պետական բյուջեի ավելի քան 1/3-ը բաժին են ընկնում սոցիալական ծախսերին, այսինքն կենսաթոշակներ, աշխատավարձեր, մյուս 1/3-ը բաժին է ընկնում հետպատերազմյան խնդիրների կարգավորմանը, այսինքն տեղահանված անձանց և նաև բնականաշինարարությանը, այսինքն պատկերավոր ասած, Արցախի բյուջեի ներկա կառուցվածքը արդեն ուղված էր ճգնաժամային խնդիրների կարգավորմանը, և այս իրավիճակը մեզ ավելի լուրջ մարտահրավերների առջև է կանգնացրել ֆինանսական և տնտեսական, և այդ ուղղությամբ արդեն աշխատանքներ են իրականացվում, նաև առաջիկայում նախատեսվում է և տնտեսության այն ոլորտներում, ովքեր էականորեն տուժել են, որոշակի նաև աջակցության և տնտեսական կառուցվածքի բարեփոխման աշխատանքներ իրականացնեն։ Հուսով ենք, որ նաև տարբեր ծրագրերի իրականացմամբ կստացվի մեղմել և ֆինանսական ճգնաժամը հաղթահարել։ Շնորհակալություն։